Abu Shimega bidelas yeti chaskinas vor amerigam yatsel nahnere haygagani pari luis Pari Luis Sener Aysor Ughir Yetere Ser Iravun Kne Zangalu Yev Khoselu Pais Nakhkan Vor Tsezi Ansim Kani Vor Im Hantisas Srahi Patsumits Minchev Aysor Al Ulishi Ughir Yetev Chem Unetsats Tsezi Het Bazeves Esem Vor Chorek Shapti Ore Armenian Arts Hastadutyuna Ir Tsutsasrahe Tsutsasrahi Patsum Gadarets Yev Adev Mudavres 200 մարտիկ կային եւ առաջին ցուցածությունը Հայաստանին ժամանած Արվին Քոչարյանի լուսանկարներու այդ յուրահատուկ միստիկոս անվանագոչումով ցուցահանդեսներ եւ հետաքրականի որ բավական երդասատներ կային այդտեղ եւ արդեն քայլը տրվեցավ այս աշխատանքին հիմա հարաճիգա ամսվա ընթացքին ոչ մի բան չի գա այդտեղ քանի որ ես պիտի բացակայեմ Իսկ հոգդեմպերին ալգսկսինք նոր ցուցաթրությունների։ Գիտեք, բազմիցս խոսած եմ, թե գլենդելի մեջ, օրինակի համար, մենք շատ ավելի ստամոքսային մշակույթ ունենք, քան թե հայկական մշակույթ կամ մշակույթով հետաքրքրվող ծերնակներ։ Եվ ավասիկ մեկ հատ նոր բացվեցավ, Armenian Arts-ը։ Իհարկե, սա ամենօրյա հաստատություն չէ, որ բաց պետք է լայդեր, այլ հադուկ ծերնակներու ժամանակ կբացվի, կհայտարարեմ ցեզի, եւ ատկե հետո դուք ներկա գալակ կամ չէ գալար։ Եվ ադիգա գտոնի հայ ժողովուրդի հետաքրքրությունը ինչ է։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, այդ շատ քիչ քանակով մարդիկն են, որ իսկապես հետաքրքրված են հայկական մշակույթով։ Իսկ մնացածը բարձրապես մշակույթանման բաներ կներկայացնենք, քանի վերջերջի որ անուշադիր եք, շատ հանկիսով գնա ձեր վրան այդ մեկը քալել, ասենք քալել։ Ձեր ամսուն 8-ին, այսինքն նայեք այս ամիսը, օգոստոս ամիսն է վերջանա, իսկ մի քանի օր են սեպտեմբեր գուկա, սեպտեմբերի 8-ին, եւ գիտեք դոներն են հիմա ամերիկայի մեջը, եւ սեպտեմբեր 8-ին արդեն գմեկնիմ տեպի Հայաստան։ Մայրենիք, հայրենիքի միջեկը, մայրենիք միջերտամ, երկու շապատով Հայաստան համայնքային հիմնադրամի սպասաշրջիկներու աթխումբին հետը մոտ 40 հոգիներ գերտանք եւ եթե գեհեդեվեք ինձի Facebook-ին վրան, ադդերից կենթանի նկարահանումներ կզդեղեմ այդտեղ եւ ծերեւսա անոնք կցուցադրենք այստեղ ցեզի։ Եթե գլայթ այս շաբթվա ընթացքին սեներ, ուրեմն Facebook-ի վրա բավական ասենք աշխուժ գործնեություն կատարած եմ, գիրակի օրը 3 ժամ ուղիղ եթեր կատարեցի Facebook-ի վրա, եւ հետաքրքրական էր, աշխարհի 4 կամ մարդիկ մտածեին, եւ հարցումներու պատասխաններ բավական աշխուժ էր, հետո գիտեք մարտիկ գգարձեմ որ ես թերասանական կարողություններ ունեմ եւ ընդհանրապես գիտեք ինձի միշտ կթողնեմ մեգումը սխալ գարձիկ ունենա իմ մասին եւ ավասիկ ասիկա երրորդ անգամն է որ գնեմ խմիչկը այս բարակային քինի էր քինին բացի եւ սկսա քինի մի բաժակ խմել եւ մարտիկ արդեն իրենց միտքի մեջ արդեն նախաբաշարվածի քինին գրեցնեմ բաժակը գրեցնեն եւ թիմացինը կտավնա քինով։ Բայց չէ, մենք հայերս միշտ վերջին խոսքը առաջին վարյանին գսենք, բայց վերջի եթե այդ խոսքը վերջին ես չես ասեր։ Չես ասեր գոր։ Խնդրեմ զանգարեցեք եւ ասացեք, որ այս խմիչքի հասկացողությունը
մեր մշակույթի մեջ անհրաժեշտ է գանվոր պետք է մարդը խմե վայելեք յանքը եւ հետո խմած ժամանակը պետք է ամեն թեպի վեր նայի քանի գործի որ աստված վերն է եւ փարք դա ասուզը որ այդ խմիչքը ինքը խմեց մեր մշակույթի մեջ խմիչքը որ չափ կարեւոր է հասկացողություն գիտեք նայեցեք ջաշը շատ կարեւոր է ջաշից ավելի կարեւոր բան հայ ժողովրդի համար koyucun çuni. Yete onena ne asank biz de kristonya miristonya asank anoroş iravijan. Pets mart aradzi gentsavin meche udele garevore isk hayi gentsavin meche udele garevore ankam yergus. Yemenk mes daratskin Amerika Miyatsian ne daratskin azadutyunu yev arada tsernutyunu vor դրամատրված է մեզի ոչ թե հաջողուտ արդածել է այլ այս երկրի մեջի այդ ամեն դեսակի ու դելիկների արդ լինելը բաժար դարձած է որ մենք քիչ մնա ավելի անշնորհ դառնանք նկատած եք չէ եւ որ 20-30 դեսակի ջաշի դարբերակներ կներգայացվի հաջողուտի ոչ մի խնջուկի ժամանակ այսինքն թե ուրախություն թե դուխրություն նույն դվյալն է նեն եւ եդո ամայման պետք է խորովածը ասկե դարիներ առաջ մի այս նույնտով խոսած եմ որ հետաքրքրություն դեսած եք որ հետաքրական է որ դեսնենք որ առաջին մեկ օրեն որ հայը խորոված պատրաստած է եւ ինչեւ այսօր ոչ մի բան չի փոխված մեջը նույն միսը նեգավնես քիչ մը համեմունքներ գտնես եւ ազուխի վրա գտնես կդապկվի իսկ հայկական ճաշադեսակը արդեն գիտեք որ օդար անմանագոչումներով գներգայացվի իսկ ոչ մի մտահոգություն չի գա այդ օդար անմանագոչումները հայկական ինչի մեջ է քանի որ վերջի վերջո մեր ասկանունները օդար անմանագոչումներ են չէ հայերին դարույնակ ենք այսինքն ավնե մինչև իրգուն թուրքի մայրը բիդի լացնենք մեր արդար իրավունքը բիդուզենք սահմանները պետք է մերը դառնան եւ այլն բայց հետո մարդը ինքը իր ասկանունը թրքական անվանագոչումով է եւ հետո այդ նույն թուրքին որ մաման պիտի լացնենք այդ թուրքին մշակույթի պաշտպան կգնանք եթե այսօր ոյ մեկը եսի ցեզ եսի որ ծեր թրքական ասկանունները փոխեցեք հայկական ցեզ մեն շատ դեր եք գիտեք որ ծեր նախահայրերու ասկանունները ինչ են բայց քանի որ դեք ժողովուրդ եղած ենք այդ մարտահարի ժամանակ չենք գիտած ինչի ասկանունները եւ դեղվում որան ասկանունները ստեղված են ադե քախնիկը դեկիդուչյան հայ ժողովրդի դեկիդուչյան բաժարով է որ այսօր այդ դոկմեջյանը չեմ գիտեր հիմա կներվիկ ծեր անունները դամնի եւ հետո այդ անունները պիտի պաշտպանեք դուք եւ արդեն ինչ կլա գսեք որ այդ ժվարը հիմա կանոնները փոխել հենց այդ պատճառով է որ թուրքը 600 տարի մեզի շահակորձած է քամի իմանալով որ մենք ասկային արժանապատվություն չունենք մեր մեջ հիմա նորեն ցեք որ Ստեփան Ավերոտ պակաս խոսի բա մենք մեր ասկի համար ինչեր կանենք մեր դղեկը սամանները կպաշտպանեն եւ այլն եւ այլն գիտեք այրացավ դին խնդրանքով աթոս գրեսեք բայց բոլոր թրքական ասկանուններով մարդիկ խնդրեմ զանգարեցեք եւ հայտնեցեք ինչ է պատճառը որ ձեր ասկանունները թրքերենի հայերեն չեք փոխել Վիճեճու Ամերիկա Միացյալ Նահանգները չէ երկրակունտի ամենահզոր եւ ամենագարողություններով լի եւ այստեղ քաղաքացիության ժամանակ կմնաս փոխել կամ ատկեդո բարձաբես թադարանի միջոցով երտաս կներգանաս եւ ասկանունդ կփոխես Ընդհանրապես պատասխանել այսպես եղած է, բայց մեր բաբենական իմ դադիս անունը ինչպես փոխեմ։ Բաբիս, դադիս։ Է աբուշներ։ Դադը դե բաբդ ատքան որ դքեդեին, չէին գիտեր ինչ էր իրենց ասկանունը, դեվուն վրան ասկանումը ստեղծած են։ Իրենքը հավատ չնադոր։ Բարդացրված էր իրենց վրան, ինչպես որ մեր այսօր գենցաղի փոլոր մշակույթասեր մշակույթ ներգայացող անհատները բարձրաց բարդացություն են գադարում եւ չենք առաջ դիմել։ Ուրեմն մտածեք, նայեք այսօր
Մի քանի հարցեր ձեր առաջ դրի։ Բայց իմ գործիկով ամենին կարևորը այն է, որ այս թուրքական ասկանունները, որ հայերը գգրեն, եւ մենց հբարդությամբ եւ բադիվով գներգայացնեն աշխարհին, միաժամանակ թուրքը մեր ամենամեծ դժնամին է, հասկացողություն եկա։ Քինը նաեծեք չեմ խոսի, որ թուրքերեն երաշտությունը եւ այլն եւ այլն։ Բայց ես ասկանունը ձեր Քերթաստանի անունը դարբեր եղած է։ 100 տարի առաջ է որ փոխված, քանի որ 100 տարի առաջ այդքան դքիդություն կար հայ ժողովրդի մեջ, որ մարդիկ նույնիսկ իրենց ասկանունները չէին գիտեր, ամուսինին ասկանունները։ Եվ գիտեք, հիմա 21-րդ դարուն ավելի, ասենք, նորացեվություն է երկու ասկանուն ունենալ։ Մանավանդ իգական սերի մեջ։ Եթե չես ուզեր, որ ամուսինիդ ասկանունը գրես, քանի ավանդություն այդպես է, պետք չունես ամուսինիդ ասկանունը գրել։ Քո բաբինական անունդ եւ ասկանունդ շարնագե։ Բայց ոչ թե արդեն 20 տարով ասկանումը, կովնա երկրորդ 20 տարով ասկանունը եւ բավդացություն այս բոլորի համար։ Ուրեմն, սիրելի գանայք, դուք շատ գիտեք, որ ես ձեզ շատ կսիրեմ։ Խնդրեմ, մեկը թող բացազանգե եւ բացադրե, որ օրինակի համար ինչու երկու ասկանուն գբահեք ամուսնությունեն յետք։ Քանի եթե խելացի եք, Եվ դուք ցեր իրավունքի իգական սերի այդ դրամարտը, որ ցեզի այդ միդամուստանա բե չի իրանունը գրեք, ուրեմն մի անտի ցեր բաբենական անունը գրեցեք։ Բայց արդյոք պատկանելությունը եւ այդ ժարանքը ինչպես պիտի բաժնվի հասկացողություն մը գա։ Այսինքն յետ կերտանք արմադական այդ նյութականի չափանիշին, որ իգական սերի պատկանողը մեկ հատ թրկական ասկանուն չի բավեր, շատ երկան որ երկու հատ թրկական ասկանունով են։ Մնացեք սրա մասին, արդյոք ծանոթացնենք ենք, որ վերադարձանք, անմայման կզանգարեք եւ կսկսենք խոսել։ Գնայք, մի նեղվիկ, ես միշտ ձեր պաշտպանն եմ, բայց ասենք դքի իրավիճակի մեջ բաներ որ գնեք, պետք է խոսի մադուր մասին։ Բարի լույս։ Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge Ուրեմն սերներ, այսօր այդ նյութի մասին, որ գեթրանամ եւ գուզեմ, որ դուք զանգարեք եւ խոսենք այդ մասին, թրքական ասկանունները հայ երկրագունտի ամենախելացի ժողովուրդին։ Ուրեմն մեկ կետը, երկրորդ կետը սիրելի գանայք, եւ որ գիտեք, ավանդություն այն է, որ քանի որ դղամարդն է իշխող, այսին, ադանք մագերեսային քրքի մեջ եթե գինը ինքը արդեն գիտե ինչպես պիտի դղամարդուն շահակործե, դղամարդն է իշխող ավանդության մեջը, եւ որ աղջիկան գուքային գառնեին, քանի աղջիկի իրավունք չուներ խոսելու, վարյանական բիդակ մը գուդային իրեն, իր ասկանունեն գելլեր եւ իր ամուսինին պատկանելություն գլլար, չէ՞։ Բայց օրինակի համար, աս վերջին 50-60 տարվա մեջ նկատած եք ավելի, այսինքն աս նոր մտածելակերպի մեջ, որ իգական սերի իրավունքների հարց մեջ եկավ, հանգարձակ եկեք տեսնեք, որ գանայք կան, որ իրենց բաբենական անունը կբահեն եւ ամուսինին անունը կբահեն։
Բայց խորքի մեջը կարող ես քո բաբենական անունդ բայել եւ ոչ թե ամուսինիդ։ Բարդավոր չես որ անունդ փոխես։ Ուրեմն ինչ է այդ արավելությունը։ Գտնակ զանգարել եւ ասել, որ մեկը երկու աստկանուն ունենա իր մանավանդ իկական սերիբատ կանոնները։ Արդյոք այդ երկրորդ աստկանունը նյութականի բահանչի ապահովությունն է, կամ բարձաբես բա մեր քերտաստանին դղա չի մնաց եւ ո՞ պիտի փոխանցի այդ անունը հաջորդ ծերունդի։ Զին ասիգա ուլիշ դքի դուչում մնա։ Ինչ որ է, ասին առաջ։ Փարի Լուիս։ Բարի Լուիս Ստեփան։ Օ, բարև Լիքրան, ինչպես ես։ Բարև։ Միշտ մի հետաքրքիր ազգանուն կա, որ շատ տարածված է մեր ոնց մեջ։ Ես կուզեի, որ ուշադրություն դարձվի դրա վրա։ Թե դա ինչ ազգան է, որը պարտադրվել է խորամանկորեն որպես սաղրանք մեզ։ Դա Կիրակոսյան ազգանունն է, եւ Կիրակոս ազգանունը։ Ես իմանում եմ, որ Կիրակոս բարի քիր բառը պարսկերեն, դա տղամարդու առնանդամն է։ Այո։ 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 Իսկ քոսը, քիսը, կնոջ։ Այո։ Ուրեմն ինչ ես ասում, սիրելի ազգակիցներ, արժանապատիվ ունեցող մարդիկ, նա մտածեք, թե դուք ինչ ազգանուն եք կրում։ Բայց դրանք ովքեր դա շատ լավ հասկանում են, ամոթ, ինչպես ասում են, աբուր նամուս ունեք, թե չունեք։ Եթե արդեն թարգմանում ասեմ, թե դա ինչ է նշանակում, խայտառակ անուն ազգանուն կլինի, եթե թարգմանաբար դա արտասանվի։ Չեմ արտասանում եթերը, որտեղ խայտառակություն են։ Ուրեմն Կիրակոսյան, բոլոր Կիրակոսներ, Կիրակոսյաններ, քոսներ, հասկացեք։ Եվ ձեր ազգանունը փոխեք։ Հասկացեք, դուք ինչ այդ ազգանունը խորամանկորեն մեզ պարտադրել են օտարները, մեր մեջ խառնված ճշնամիները, որպես սաղրանք։ Հասկացեք սա, եւ շատ ուրիշ անուն ազգանուններ ընդհանրապես պետք է անպայման թարգմանել, որտեղ անուններն ու ազգանունները ֆիլիներ, մարդու ճակատագիր են որոշում, որակ են տալիս նաեւ։ Անունները նշանակությունը դրանք պատական բաներ չեն, հնուց անուններ ազգանունները մտածված են տրվել մարդկանց։ Իմաստն ունեցել, նշանակություն ունեցել։ Մանավանդ իհարկե անուն ազգանուններ եղել են ըստ մասնագիտության։ Ինչ որ ասեմ, Դուրիան։ Այո, բայց սրանք այդ ազգանունները հետո եկած են։ Այսինքն, այո, այդ ժողովրդի դքեդ լալը, ժողովուրդը մեր հայ ժողովրդի դքեդության պատճառով է, որ այդ մասնակիտացած, մակուրայնով ասեմ, պրոֆեսիոնալիզմի անվանագոչումները քերտաստաններու վրա։ Իրենք ուրիշ անուն ունեցած են, բայց չեն գիծած, եւ հետո գիտես պատճառը ինչն է, Ստեփան Հարգելիս։ Այո։ Ժողովուրդը ճիշտ է, չեն գիծած, բայց պատասխանատվություն այստեղ ընկնում է հիմնականում նրանց վրա, ովքեր այսպես կոչված ազգի մասին մտածողները ունի բրտե։ Այդ կուսակցություններ կոչվածները, որոնք օտարների ստեղծածներն են, ու նրանք պետք է ազգի որակը պահեին, առաջնորդեին, նման բաները հուշեին, հասկացնեին, եւ մարդկանց շարը գգռեին, հասկացնեին, որ եկեք մեր ազգանունները փոխենք այսպես, եթե նրանք ազգային մարդիկ լինեին, վաղուց այդ մտքերը մարդկանց տված կլինեին, եւ կնստեինք, խոսեինք ասա ազգ։ Եկեք իսկապես ազգ դառնանք։ Այս օտարական ամենից մաքրվենք, որտեղ ժողովուրդը մեղավոր չի այնքան էլ, այդպես տրվել ու գնացել իներցիայով։ Չէ, գիտեք ինչ, ոչ թե մեղավորության հարցը չէ, դքիդության հարցը։ Ժողովուրդը մեր ազգը մինչև ցեղասպանության ժամանակները շատ համեստ, բարձ, դքեդ ժողովուրդ եղած են։ Եվ հոդ է քաղնիկը, որ անվանագոչումներու փոփոխությունը նույնիսկ ու կա արմադախիլ անել այդ մարդկանց իրենց իրավունքներեն։ Եվ թողած են, որ անեն։ Եվ հիմա որ գարուցունը գա, որ ադիկա փոլոր փոխվի, արդեն նայեցեք, 5-րդ, 6-րդ ծերունդն է, 7-րդի մարդը պիտի մոռնա, որ իր նախահայրերու իսկական ասկանունները ինչ եղած են։ Ինչո՞ս Ստեփան, Երևանում 1-2 տարի առաջ էր գործը ընթացը սկսվել ազգանունների անունների փոփոխության հետ կապված հաղորդումներ կային, բայց դա շարունակություն չունեցավ եւ լավ բան էին անում, որ մանկ անում էին, բայց քանի որ պիտի հաշվառենք հետեւյալը. Մեր իշխանությունը զավթած օտարները եւ բոլոր լեզակները մշակույթի, որոնք մերոնք չեն, ըրիվ օտարներ են, օտարացին խառնացիններ են, թրկաժյուտական խառնուրդներ են, բարեզբուն իմաստով, ուստի նրանք երբեք նման գործընթաց առաջ չեն քաշի, որտեղ նրանք հենց խանգարում են մեր ազգին, օտարացնում են,
այդ օտարական օտար բարքերը կապիտալիզմի բարքերն են խրախուսում խոսում հենց փողամոլ ու շահամոլ են դարձնում նայում ենք հաղորդումները ամբողջ օրը բիզնես տնտեսության քաղաքական տնտեսություն այս եղավ այն թալանեցին այս նպաստվեցին այս վարկը անընդհատ անընդհատ միայն փողի մսխելու կամ լվացումների կամ խարդախուսերի թեմաներ են հերուսացուցիչը ամբողջ օրը դրա համար եմ ասում մարդիկ եւ միրավոր եւ միրավոր չէ որտեւ դիտա ոյալ հերուսացուցիչով նման հաղորդումներ են տալի սերիալները նայում ենք օտարանուններ հիմնականում Nike, Ira, Ina, մի փոքր մերոնք դալ դիտավորյալ է արվում եւ նոր սերունդի մեջ մասնում օտարական անուններ։ Չեմ ուզում շատ զբաղացնեմ։ Ամեն դեպքում մեր ձեռքում է ամեն ինչ, եթե մենք ուզենանք ֆինանսավորություն ունենանք, ոչ այս սերիալները կնայենք, կպահանջենք այս սերիալները ջնջել տալ, ոչնչացնել եւ կպահանջենք հերուստակայաններից վերջ տալ նման բաներ ցուցադրել։ Լավ, շագաչուն Նիկան։ Շագաչուն Pari Luis. Sergavzika. Alo. Alo, Sergavzika. Heradesini minayık. Alo, Rusumek, Baron Stepan. Alo. Rusumem, alo. Rusumek. Alo, alo, Heradesini minayık. Ulemen Aysuz. Baron Stepan. Alo, İmgarcık'a hedef yerini vur. Vur ait azganun nere? Vur semer. Հայկական դիկտուցիան այսպես ասած արդյունք է այդ մեր հայի ջագադակրի բացնության հետևյալի մասով արևելա հայերի ազգանունները բոլորը հայրանուններով էդ անուններով Սիմոն Անգարաբեցյան, Հայրաբեցյան, Հարությունյան եւ այլն եւ այլն իսկ արևելա հայերի ազգանունները բոլոր արեսով են Դերնանջան, Ֆրնջան, Էկմեկջան եւ այլն ուրեմն դա առաջ կուկա Թուրքիայում քանի որ հայ արեստավո եղած է Էկմեկջի օղլու, Ֆրնջի օղլու, Թերզի օղլու ինչ թվում է այդ տեղից է գալիս եւ ոչ թե որևէ ազգի դիկտուցիանը Չէ, ներողություն, սիրելիս Այո, խնդրեմ, հետաքրական գործիք է, բայց մտի գրեք վարգյանը դիկտուցիոնն է այդ մարդը որ օինակի համար Եթե ֆրանջյան էր ինքը կամ էկմեկջյան էր, չէ՞։ Այո։ Այդ մարդը սերուներով եկած է, հասած է 1900-ական թվականներու սկիզբը, որ Օսմանյան գայսության մեջը եւ որ շատ արդեն սկսած են նեղացնել, եւ մարդը համար է եղած է, մարդը չեկիցած իր ասկանունի ինչ է, փոխած են, քանի որ փուրի դեր եղած է ինքը։ Ուրեմն դքիդությունը արիգա ոչ թե բարդատրություն է, քանի եթե ինքը իմանար իր ասկանունը օրինակի համար եթե Ստեփանյան էր միտեսեր որ իմ ասկանունը Ստեփանյան էր եւ այդ քրանցման քրասենյակը որ մարդու համար է կգտարեին պիտի չի հորինեին անունը ուրեմն հիմա այսօր բռնության խնդիր եկա ոչ այսպես դկիտությամբ հայ այդպես արել այդ ենթադրենք Օսմանյան բռնաբերության դակ հետեւաբար Բռնության հետևանքը եղած մի ժամանակ սա ազգի դիկտատուրան է, սա իմ դարձիկն է իհարկե։ Ազգի դիկտատուրան է, կաբել մի քիչ այնքան դրամաբանական չեմ դեսնում։ Մնացածը շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Սա իմ դարձիկն է։ Խնդրեմ, շատ ուրախ եմ որ ձեր դարձիկ այնեցիք, Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սեներ, բայց եթե դրամապանությամբ սկսենք մտածելու, օրինակի համար, եթե այսօր դուք Գարգանտագի գամ մակուր հայերենով բեյքերի խանութ ունեք եւ հանգարձակի ամերիկայի մեջ մարդը համար գլա, այսինքն մակուրենով սենսես գլա եւ ներս կմնան մարդիկ աչքաբ զարկացած չի այսինքն այս 21-րդ տարի եւ գիտեմ որ ցեր ասկանունը ինչ է մեկը միսին գնայի չի գիտեր ասկանունը ինչ է այդ մարդը քանի որ մի մոնակ որ արևմուտքի մեջ արևելքի մեջ բերական ոյ մեկ բաշտունյան այսինքն թակավորի պես կարգվել, քանի ժողովրդին վախծուած են, չէ՞, որ նա կարևոր է, բայց Պաշտոնյան է։ Ինքը գսե որ դուք բեյքերյան եք, քանի որ դուք բեյքերի ունիք օրինակի համար։ Սա է իրավիճակը։ Հիմա, եթե մարդը չի բարդացրեց իր վրա, մարդը հարցուց, ի՞նչ է ասկանունդ։ Բայց մարդիկ չէին գիտեր իրենց ասկանունը, քանի որ գրթված չէին։ Կարելի է նույնիսկ մեզ տրամադեր լինեին։ Գրթված չէին։ Այդ իսկ պատճառով հավասիկ եկանք 21-րդ տար։ Եթե բրբդեն մարդիկ, կտեսնեմ, որ իրենց բաբենական
դադենական անվանող ուղությունները դարբեր եղած են, չէ՞։ Քանի որ միշտ Հայաստանի մեջ մեկը գա, որ գիտե, վեճը չո աչապ աբուշներու մեջ մեկ հատ խելացիմը պետք է ելա, չէ՞։ Այսինքն ես միշտ կսեմ, չէ՞, ասենք թե վիզե վերը ավելի քիչ չափանիշ է, վիզե վար ավելի շատ է, ուրեմն այդ Հայաստանի մեջ մեկ հոգի վիզե վեր դելա, որ գիտե, որ այդ անվանագոչումը սխալ է։ Ինչու այսօր չենք փոխել։ Ահա հողաշևդեր ունինք, տրամադամ մեջը տրամներ ունինք, ասենք ամենը pedagogan չափանիշով գնաս փոխել նոր անվանագոչումին եւ ոչ թե այդ թուրքական անվանագոչումներ ունենալ։ Ցեներ, սիրելի գանայք, գիտեք որ ես ցեզի շատ կսիրեմ։ Մեկը ինձի թողածածրե։ Ինչի համար թե բաբայի բաբենական ասկանունը եւ թե նոր մակուրայնոգեսեն վիկտիմը այդ դրամատը որ գխապես որ քեզի հետ կամ ուսնանա, ինչու նրա ասկանունը եւ ցեր անունները գլան անուն ասկանուն ասկանուն արև դրական ծառայությունների միջապես իդ գուսամ որ միգին գզանգարե որ ինքը օգտագործում է այդ երկու ասկանունները եւ դրամապանական օրեն կփածադրե ինձի քանի որ ես բաճար կփնդրեմ որ ինչու այդպես ինի Արև դրական ծանոթություններ Փարի Լույս Վայելեք կարուն ընկերության անարատ համեղ թթվասերը Կարունի Village Թումա պանիրը Կարունի Բրինձա Ֆետա պանիրը Կարունի Սունգունի պանիրը Եվ այժմ ներկայացնում ենք Կարունի Գոուդա հալեցված պանիրների տեսականին։ Համեղ փափուկ պանիր ձեր ընտանիքի համար։ Կարուն, համեղության անուն։ Ժիշկ Չոբանյանը հանդիսանում է մոտ 30 տարվա փորձառությամբ ստատիկ եւ վերակնողական պլաստիկ վիրաբուժության տարածաշրջանի լավագույններից մեկը։ Բարձր որակավորում ստացած աշխատակազմը կօգնի ձեզ իրականացնել պլաստիկ վիրաբուժական միջամտություն ինչպիսիք են. Քիթկոկորթի, կրծքի վիրահատություն, էսլիթ, լիպոսակցիա, ներարկային ինչպես նաև մաշկի խնամք, նորագույն տեխնոլոգիաներով։ Լավագույն պլաստիկ վիրաբուժության արդյունք ստանալու համար զանգահարեք 818-240-1820։ Երկինք մի երկիր, երկնքի տակ թանգարան, աչքարի բանկերի, լեռների մեջ ստանալ։ Ողջույն Լոս Անջելես։ Ողջույն Հայեր։ Կարոտել եք, գիտենք։ Դե ուրեմն, եկեք հատի Սեպտեմբերի 10-ին Գլենդելի Ջոն Ուեյն համերգադա։ Ջոն, որ միասին երգեք, արեք, սրախանա։ Երևանից Լոս Անջելես, Լոս Անջելեսից Երևան, մի արև, մի արևի, մի հայեր։ Ուրեմն ցենք գիտեք ամուսնության ժամանակ քահանան հարսանիքի ժամանակ գսե որ դրամիդիցիկե ընդանիքը եւ երթագնան յետևից բայց հետաքրական է որ գինը ասկանունը դղամարթուն գլա խնդրեմ զանգարեցեք փաստացրեցեք նայեցեք ես չեմ գիտեր թե ինչու հայգանայք երկու ասկանուն գգրեն մեկը իրեն բաբենական իրավունքը մյուսը ամուսինին իրավունքը այսինքն աչոբա աբուշի մեկը բեչե լասվոր ադ երկու գրես հիմա եթե նորացեվություն է ադիգա ինչպես որ հակուստը գնա գարջը լալ կամ երկարը լալ եթե այսինքն մակուրայինո մոդայ նորացեվությունը մոդան է ցեներ մակուր հայերենով որ երկու ասկանուն գրես քանի որ թուն արժանապատ ով քո բաբենական ընդանիքի անունը գբահես է ամուսինը անունը պետք է ճունչունից գրելու Վեճը չու ամեն ինչ արև դուր է, չէ՞։ Անսինգ առաջ։
Pari Luis Sergavzik'ը. Pari Luis. Parev. Ya yes. 1950 թվականին քուրիկս ծնվապնը թողտագամության մեջ. Այո։ Ya իմ papas մտած իմ մամային անունը տնել Էլիզա։ Հհհ։ Բաց կարավարտունը եղծապետ քրես թողտերի մեջ։ Ադիկ առաջին անունն է, բայց Քերտաստանին անունը ինչ է։ Ձեր ասկանունը ինչ է։ Ասկանունը Նորեն Խանն է, Մեսջյան է։ Մեսջյան է։ Յա։ Այս անունը օրինակ թուրքական ժամանակ չէ, այս 50 թվականին արդեն կոմունիստական երկրի մեջ է, հայրը տքնտես ու մայրիկին անունը տնել, Էլիզա։ Այո։ Բայց իրեք կեղտապետ կրեցին։ Չեմ, պայմանները, պատճառները չեմ գիտեր ինչ արդիկա, բայց գենտատրեմ, որ սովետական այդ ստրուգի և դիրոչ կամքով հասկացողությունը բարդացրած է, այդ օրվա այդ հադուկ անվանագոչումներ պետք է լինի համար, չէ՞։ Իրենք դին հայկական անունը չէ Էլիզան, հադուր համար եղծապետ կրեցին, որ սխալ էր, իրավունք չունեի, բայց հիմա օրինակ համար լեցուն նուն էներգա հայկական, գիտեք, եւ որ ադրբեջանցի երկչուհին երկը երկեց եւ հետո այդ երկը շատ տարածվեցավ, հայերը սկսան իրենց զավակներուն անունը։ Ժամանակ մեգար Դայանա անունը շատ նորություն էր գենցաղի մեջ, քանի որ Prince Charles-ի դիգինը Դայանան էր, չէ՞, առաջինը։ Մենք ընդհանրապես դեկերության բաջարով գհետևինք այլ ուրիշ բաներ, բայց ինձ գհետաքրքրի, չեմ ես ձեզ գհետաքրքրի, ինչու գանայք երկու ասկանուն գբահեն։ Չէ, մա մերոգ ամենը մեկ ազգանուն ունին, հենց կամուսանան տղամարդը կնիկին հետ, տիկինը տղամարդը ազգանունը կգրե, ճիշտ ադի է։ Ինչու, հա, նայցեք, ճիշտ ադի գա ասեցիք, բայց ով է ասել, որ ճիշտ ադի, ուրդեղ կրված այդ, օրենք կա այսինքն այդ։ Օրենք է այդ, որ կինը փոքր ազգանունը, մեր պապիները, մեր պապաները ամեն այդպես էր ասել։ Հա, բայց եկեղեցի մեջ է, որ օրհնեցի ձեր ամուսնությունը գնեն, կանան հստակ կսե դղային, որ մայրդ հայրդ պիտսի կես, գնիգիտ երևեն բիլ երդաս, չէ։ Ադի սխալ է արդեն։ Ասխալ է, գինիգը մետք է մարդունի դեղ երդ։ Առաջ հայրը մայրը հետո դիգինը, այդ ան դղամարդը, որ առաջ դիգինին կարգեք, սիլ է հորը բորը կմոր ադի դղամարդ չէ։ Հա, բայց ինչ կապ ունի մայրը հայրը ադ դղային ընտանիքին է դը։ Դղամարդ լալը պիտի առաջ հարգե հորը մորը նոր կնոջը։ Հա, ուրեմն ընտանիք թող չի ստեղծել, մամային բաբային կովը թող, հայրիկին մայրիկին կով թող մնար։ Նո, ընտանիքը ստեղծել, բայց խելացի եղես, մամային բաբային առանձին հարգե, դիգնիտ առանձին հարգե։ Չէ, դարբեր է, նայցեք, քո ընտանիքը, ծեր քո ընտանիքը թուն դիգինդ եւ քո զավակները դեն։ Քո մայրը եւ հայրը քո ընտանիքի մեջ գապ չունին։ Մտածեցեք ասում ասին։ Ընտանիքը, ընտանիքը եղած է մեզ իրեն։ Այո, քո մայրը, քո հորը ընտանիքը թուն անտամ է իրեն։ Բայց քո հայրը քո ընտանիքի անդամը չէ։ Բայց դեր իմա իմ հայրը մարդ ինձ 50 տարի մեծուցեր են բայեր են։ Հա։ Մայրիկը 83 տարեկան ես իրեն տանեմ ծերանոց դետը։ Չէ, ուրիշ բանի մասին կխոսենք։ Չէ, չէ, ուրիշ բանի մասին կխոսենք։ Չէ, տղամարդ կտուն, որքի տղամարդը տղամարդ կլա։ Այո։ Դիտի ազգոն առաջ հետին կինը փոխե եւ ընդհանրապես տղամարդուն հարգերեն ծնողներին։ Ես շագաչ։ Ծնողներին կհարգեմ։ Թունիկի ինտերիմ ծնողներն թողարկե։ Ես շագաչ եմ սիրելիս։ Փայլուս, փայլուս։ Փարի Լուիս, փարի Լուիս։ Ցերգարդիկը։ Ստեփան, բարի Լուիս։ Փարի Լուիս, ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս է Ստեփան ջան։ Ստեփան ջան, ես առաջի անգամ եմ լսում։ Որ։ Որ կանայք երկու ազգանուն են կրում։ Լիքը կանայք էլ երկու ազգանուն չեն կրում, ճիշտ է, ամուսնու ազգանունը ես չեմ սիրում վերցնել։ Հհհ։ Ես սիրում եմ, որ մնամ իմ հայրական ազգանունով։ Իրավունքը դա ադիկա։ Եվ ես առաջի անգամ եմ լսում, որ դասնես կանայք երկու ազգանուն են, երբ որ փոխում են, մի ազգանունի վրա են մնում։ Չէ, շատ կա, այսինքն գտեսնես։ Կարող է ես երկու ամուսին պիտի առնեմ, առաջինից բաժանեմ, հետո նորից ազգանունս պիտի փոխեմ, երկրորդից ազգանունս պիտի գրվեմ։ Այն ժամանակ գախում ունի, եթե ինքը Թրամպիդ վճարեն է քեզի, ուրեմն ասանք կլա, երեք հատ ասկանուն կլա։ Հա։ Քանի իրավունք ունի, չէ, ասենք թե 20 տարի հետո ապրեցար,
Քանի որ իրեն զարայեցիր, իր անունը գառնես, ինքը վճարումներ կգադարե, երրորդ ասկանունն ա գա։ Լավ, արդեն վարորդական դեդրագը բավական մեծ գլա ասա։ Բարի լույս։ Ես ինքը Բարի լույս Ստեփան ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Բարի լույս, Սերգ Արձիկը։ Բարի Ստեփան։ Բարի։ Ստեփան, որ դու ծովեցի, ո՞ւմ ընդանիք մեջից։ Հրամե։ Դու որ ծովեցի, ո՞ւմ ընդանիք մեջից։ Պապայի մամայի ընդանիք մեջից։ Հորս ընդանիքի մեջ ունեի, բայց իմ ընդանիքս հայրս մայրս մեջը կորտ չունին։ Ո՞նց կորտ չունի, այդ ժամանակ դու հորս հոր ընդանիքի մեջ ունեի, չէ՞ մի ընդանիքի մեջ ունեի։ Հա, ես հորս։ Այո։ Որ ամուսնացար, ինչ արեցի, ինչ արեցի։ Ես իմ ընդանիքս կազմեցի, որ հայրս եւ մայրս իմ ընդանիքից մեջ կապ չունի։ Դու մի հատ մեծ ընդանիքի մեջ, մի հատ փոքր ընդանիք կազմեցիր։ Եթե չի գնարը լալադիկա, սիրելիս, գարավարության մեջ գարավարություն չի գնարը, Հայաստանի մեջ կլա։ Գարավարություն գա, հետո սասնաձրեր կան։ Գարավարություն Հայաստանի մեջ շրջաններ գործում ունի, չէ՞, քաղաքներ գործում ունի։ Այո։ Ու ի՞նչ ասենք, ասենք որ քաղաքը Հայաստանի չի։ Մեգա արարգա է, մեգա ընդանեկան հարց է։ Հիմա դու բերեցի, դու բերեցի։ Դու քանի եղբայր քույր ունես։ Ես երեք քույր ունեմ, մի եղբայր մենակ ես եմ տղա։ Այո։ Քո դու ամուսնացած ես։ Այո։ Քանի զավակ ունես։ Երկու տղա ունեմ։ Եղավ։ Ինչ որ ես կբացատրեմ որ քեզի, քո հորը ընդանիքը, դու 4 սերնիտ հայրդ եւ մայրդ եք։ Հորդանունի ինչ եւ ասկանունը Անդոնյան Անդոնյան Սարգիս է Չէ Հակոբ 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 Անդոնյանի ընդանիքը գգազմե 5 հոգին 4 6 հոգիներ Քո անունը ինչ է Գարո Գարո Անդոնյանի ընդանիքը գգազմե 4 հոգիներ երկու տղակներդ եւ գինդ Հա Հայրդ մայրդ քո ընտանիքի հետ կապ չունի։ Դու եղա որ դու մեզ մի հատ մեծ ընտանիքի մեջ դու կազմեցիր մի հատ ընտանիք, եղա մի հատ փոքր ընտանիք։ Նայեցեք, իրականչուր ամուսնության, հայկական ամուսնության, հայկական եկեղեցին թակավոր եւ թակուհի կհրճագե։ Չի գնար, հայրդ ամուսնացավ թակավոր թակուհի էր, հետո դու ամուսնացավ թակավոր թակուհի փերիր։ Չի գնար լավ։ Նայ, նայ, դու եկեղեցուն դեմ ես։ Այդ ես որ քեզի պետք այդ ժամանակ եկեղեցում մեջտեղ ես ներում։ Ես եկեղեցի դեմ չեմ։ Ես քեզի գներգայացնեմ, որ անինչ որ ավանդությունը եւ իրականությունը դրամապանություն չունի իրարու հետ։ Բարի լույս։ Ասինք ուրիշներին։ Շնորհակալություն սիրելիս։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, լավ, շատ հետաքի հաղորդում է այսօր, բայց ես կուզեմ նաև իմ կարծիքը հայտնել։ Խնդրեմ, ձեր կարծիքը։ Ազգանուն փոխելը այնքան էլ ճիշտ չի, քանի որ ինչպես մի քիչ առաջ դուք ասացիք, մեր ազգանունները երևի 70%-ը թուրքական արմատներ ունեն, եւ այդ ազգանունները ստեղծվել են մինչև թուրքերի ջարդի սկսվելը։ Սա 200-300 տարի առաջ այդ ազգանունները եկել են, եւ թուրքի ջարդից հետո փոխելու հարցը մի քիչ շատ բարդ է լինում։ Այսինքն, եթե ընդունենք մի թուրքական ազգանով մեկը արդեն Գերդաստաններ ունի 3-4 սերունդ, հիմա եթե փոխվի այդ ազգանունը հայերեն դրվի, կնշանակի, որ եթե այդ նույն հետևանքով մենք առաջ գնանք, 2 սերունդ հետո մեր երեխաները, մեր թոռները Ամերիկայում, թե Ֆրանսիայում այդ թարգմանված հայ ազգանունը պիտի փոխեն ամերիկան անգլերենի կամ ֆրանսերենի եւ նորից ազգանունը պետք է կորի։ So այդ շարժումը մի քիչ ինձ հետ ճիշտ չի գալիս, ինձ թվում է որ քանի որ դուք մնացել ա։ Նայեցեք, դուք ենթադրում եք, որ ծեր ծնողներին սխալը, որ դուք ուղում եք, ծեր զավակները պիտի կարծեն, որ դուք սխալը եք եւ իրենք պիտի ուղեն։ Բայց ես չեմ կարծում, իմ ծնողի արածը սխալ է, Ստեփան։ Քո ծնողը չէ, քո ծնողի ծնողը արած է սխալ։ Հետո, այո, մեր, you know, 3-4 սերունդ արած գնանք, հետ գնանք։ Այո։ Եվ վստահ եմ, որ եթե Փարթամ ազգանունին երցածն է, ինձ թվում է, այն էլ ոչ 100% ազգ հայկական ազգանունն է։ Չէ, բալավի բար է։
Pahlavi pari, ani çok... Ama bu, inçpes en Tigran'a araçın zango asız, bu petki anpayman pohvi da sıkhala. Da hem kartik ne yani? Şat şat şuan aga açın sireliz. İsk mi ad ban el avel asın, inç evvelim anant yerku hazganun unenalı, inç bu hargan kütse galiz. Որիրա հորը հազգելով պահում է, ամեն հարգելով պահում է իր հոր ազգանը եւ ամուսնու հարգելով ընդունում է նրա ազգանը։ Իմ կարծիքն է սա։ Հետո ուրիշ բան ասեմ ձեզի, ասիկա ես շատ նկատի արած եմ, Իրանա հայերու մեջ նկատի արած եք, որ գինը գնգան անունը առաջ կգրվի, ամուսին անունը երկրորդ կգրվի, հետո ազգանունը կգրվի։ Իսկ արևմտյան հայերուն եւ արևելահայ Հայաստանցիներու մեջ դեր եւ դիգին է։ Դերև դիգին Ստեփան Փարթամյան։ Այս Իրանահայերուն մեջը գկրվի, ասենք թե Սիլվա դիգին եւ դեր Սիլվա եւ Ստեփան Փարթամյան։ Նկատի արած եք դիգա։ Չեմ նկատի արած, բայց ես ասում եմ այդպես։ Մեկ հատ նայեցեք։ Հիմա Իրանահայ գիները քիչ մը առաջ Տղամարդուանը առաջ դնելու միտքը այն է, որ ինչպես մի քիչ առաջ դուք ինքներդ հետ ասացեք եկեղեցում, ասում եմ դեր եւ դիգին հնազանդ պիտի լինես։ Սա միշտ համարտը եղել է ոնց որ ասած ավելի սյուն ընտանիքի մեջ, դրա համար։ Այո, չէ, անհամար չէ։ Քանի հավատքի փոլոր գարույցները դղամարտը ստեղծած է։ Քանի դղամարտը միշտ դգար եղած է, վախծած է գնգա ազատությունից, ադուր համար օրենքները ստեղծած է։ Եկեղեցիները փոլոր եկրակունտի վրա ամեն տեսակի հավատք որգան է դղամարտը գոմի ստեղծած է իր դգարության պատճառով։ Բայց եւ որ մեկ հատ բրբդե նայիր, Իրանահայերի մեջը գնիգին անունը առաջ կուկա, դղամարդու անունը երկրորդ կուկա։ Հնարավոր է, վստահ չեմ, հնարավոր է։ Բարի լույս, Ստեփան։ Բարի լույս։ Սենե, տեսակ ինչ հաճելի է իրարու հետ զրուցել։ Ասում են ժամանակ չկա։ Ասված փամը, սա պես խոսած ժամանակը չգրցալ էլ աստուծո ասածը։ Ուրեմն Սենե, նյութս շատ հստակ է։ Թրքական ասկանուններով մեր հայերի այսօրվա մեր այս ամենա ժողովրդական ասենք մեծ կարևոր քորզերի մեջ որ գանք օրինակի համար եւ մենք արդար իրավունք պիտի պահանջենք 160 000 մարդ Լոս Անջելեսի մեջ քալեց 100 ամյակին 160 000-ին 140 000-ը թրքական ասկանուն ունեին Տերևս ավելավ էր թուրք կոչվեին եւ թրքական կառավարությունին բահանջեին։ Այսին դարօրինակ է դրամապանություն չի գա այս բոլորի մեջ։ Ինչ որ է, այս զանգը նավնեմ հետո արևելական ծառայությունի երթը։ Ցերգարձիկը։ Հալո։ Այո, Ցերգարձիկը։ Այո։ Ա Ստեփան։ Այո։ Հոսքը գլագոր գրնանք երկու ասկանուն ունենալ, նո։ Ադիգա երկրորդ հարցն է, ինչու գանայք իրենց բաբենական ասկանունը եւ ամուսնին ասկանունը գուզեն բահել մի ժամանակ։ Ժամանակ գնայք իմա, գսես կոնե գնալալ գամչի գնալալ։ Լատինական երկիներուն մեջը, որադեն որ գնեք գամուսնանա, գսվի Բաբայն անունը եւ ամուսինին անունը, յանի նիգս իմին գնիգս դա դունյան է, գրեմ սոսի դա դունյան դե մանուկյան գրագոր։ Մանուկյանի գնիգը։ Սա հայերը լատիների ցարած են այդ սովորությունը։ Չէ, վստահ եմ որ լատինացիները չատ ավելի ետ կարին մեզ մե։ Մեզ մե առած են թերևս։ Յա, Ուրեմն լատինական աշխարհի մեջ գանայք իրենց թե բաբենական եւ թե ամուսինի ասկանունները կբահեն։ Ասկանունները կգրեն, այո, հայտան գիտես, բաբայն անունը, ընտանիքին ուրդեղեն գուկագոր եւ որուն Որուն գերտագոր։ Ու բալկանի գոր։ Ուրդեղեն եկավ եւ ուր գերտագոր։ Ուր գերտագոր, այո։ Դեն որ գլագոր է ընտե ամուսինին։ Հա։ Եղավ հետագա բացածություն է, շնորհակալություն։ Օկե, բայց Սեներ աստված ինձ եսա որ արևդրական ծանոթություն եւ գիտեք երկու արևդրական ծանոթություն կա ատկեդո յետ կվերաթանան եւ արդեն աշխուժացակ ծեր զանգերը շատ են իսկ այժմ աստուծո գամքով արևդրական ծանոթություն
Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818-957-2272 հեռախոսահամարով։ Ուրեմն սեներ արդեն մեկ ժամ լեսակ ինչ արակ կնած, քանի որ դու ուզեցիք խոսին։ Երկու հարց այսօրվա ներկայացածս, մեկ այն է, որ թրքական ասկանունները ինչու չեք փոխեր, վերջերջո թուրքի մայրը բի թաղեք դուք ամենիդ, բայց թրքական անունով բի թաղեք թուրքի մայրը, լավ չէ, ձեր եղբորը մայրը բի թաղեք, այսինքն։ Երկրորդ հարցում այն իգայր, որ իգական սերի այս նորաձևության մեջ բաբենական ասկանուն եւ ամուսինի ասկանուն ինչու գոբահեք, այսինքն եթե գամուսնակ մեգում եք, շատ հստակ կնագսել որ ես քո անունը պիտի չի առնեմ եւ պիտի թողնեմ իմ բաբենական անունը, այսինքն ինքը իբր անհատ ով է, ադիգա շատ ավելի զորավոր իգական սերի իրավունք կուտա, քան թե խամաճիգություն, հորս ասկանունը եւ քո ասկանունը թող իմ վրա սլլա, ça խապի պայություն է, բայց այդ մակուր այնով ասեմ, այդ ֆեմինիստ կիները որ կան, որ ասենք լավ բաներ ունին, թող մինան իրենց բաբենական անունը թող բայեն։ Փարի լույս, ձեր գարձիկը։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս ազգանունների համար որ ասում եք, պարոն Ստեփան։ Այո։ Այս արևելա հայերի մոտ, որ ամուսնու ազգանուն են վերցրել, շատ ժամանակ որպիսի իրենց ամուսնության վկայականները, որ գնում էին հանգստանալու գործուղման, չտանային հետները, տրում էին այդ ազգանունը, ամուսնու ազգանունը, օրինակ իմը ամուսնուս ազգանունը, որ ինքը մեծ գործի էր, կամանդիրով կաբաներ գնում, ես հետը գնում էի հանգստանալու։ Դե շատ դրա այդ բաննա Արումովա։ Թուրքական ազգանունները չգիտեմ ինչի են վերցրել, կամ այդ արեստավորների ազգանունները, որովհետեւ արեստը շարունակվի, ոչ թե ազգությունը։ Եվ շագաչուցելիս, շագաչ։ Ձեր գարձիկը։ Այո։ Այո, ձեր գարձիկը, հրադեսիր ինձ այն չեցրեք։ Ես խոսում եմ։ Ձեր գարձիկը։ Սիրելի Սեր Գավզիկը։ Ստեփան, բայլուս։ Բայլուս։ Սովե Ստեփան։ Այո, այո, հերադեսիրի մինայիր։ Ստեփան ջան, կանայք որ ասկանունները փոխում են։ Այո։ Հերադեսիրի մինայիր, սիրելիս։ Փարի լույս, ձեր գավձիկը։ Փարուս Ստեփան, քիչ առաջ հարցում մարծուցիր, ինչու գիներու անունը առաջ կուտան բարսիկները, գիներու համար։ Չէ, բարսիկները չէ, իրանահայեր։ Ladies and gentlemen, քսվի, սինյորա, սինյորիտա, գիներուն համար հարկանք մնի ադիգա։ Սինյորա, սինյորիտան երկրորդն է։ Սինյոր են սինյորիտան երկրորդը գուկա։ Նո, նո, առաջ սինյոր, սորի, սխալոսի։ Սինյորիտա են սինյորս։ Ladies and gentlemen. Այո, բայց ոչ թե Սիլվա եւ Հակոբ, ոչ թե ֆրանսերեն։ Այո։ Մեդամ Միսյու ֆրանսերեն, ասի 20-րդ տարուն։ Այո։ Դիգիններուն իբր հարկանքի համար սկսանակ պես սսել։ Եղած է, շնորհակալություն։ Մեդիգրեն իմաթում մեդիգրե այլևս ինձի։ Հարկանքի հետ կապ չունի։ Անկարողության հետ կապ ունի։ Գին արմադը ընդհանրապես վախենում է, որ ինքը հարկված չէ։ Գին արմադը ինքը կգարձե, որ ինքը անկարող է, քանի որ դղամարդը այդպես իրեն կվարժեցնե։ Եվ այդ է, որ շատ կտեսնեք կանայք երբեմն իրենք զիրեն կուզեն բարդացնել։ Թուն իմ ասածներս մտիկ չես ներգոր, օրինակի համար։ Հոդե, հիմնական, ըստուգի հոգեպանությունն է գնգամիջ։
այդ գինը, որ ինքնավստահ է, պետք չունի, իր ջիվերունա չէ, նայեցեք ինքը ջիվ չունի, ջիվերներ ունի, գիներուն ջիվերունա չէ, իր անունը արջև գուկա, յեդև գուկա, քանի ինքը գինը, ինքնուրույն գիտե, որ ինքը ով է, միշտ դգարն է, որ օրենքներ կստեղծի, այս գենցաղային օրենքները, ադե պատճառը, որ գանայք կուզեն իրենց անունը առաջեշվի, քանի որ իրենց պիտքի մեջ չգիտեք, գենցաղային ապրելակերպ է, որ դղամարդը իշխում է իր վրան, եւ որ դեր եւ դիգին գսես, դիգինը գարձես միան թե անգողինի մեջ մտնողն է, բայց եւ որ դիգին եւ դեր գսես, իրենց պիտքի մեջ չգրելա, որ իրենք անգողին մտնողն են, բայց իրենք են, որ առաջ անգողին մտան, այսինքն դղամարդը հետևեցրել է աշխարի բոլոր երկիրներում, մեջ դղամարդը միշտ հետևում է, թեգուս քրիստոնյա հավատքի մեջ, եկեղեցի մեջ, դեր հայրը գսու է, դողա սասրոբեին բիտոնես քո մայրը եւ հայրը եւ բիդի երտաս տիգնոջդ հետ, այսին ցուկ հարսանիկներում մդիկ չէ գներ բադարակ, այսին հարսանիկի թեզի մեջ ինչ կխոսվի, եւ հենց այդ բացատրության մեջն է, որ քո հորը ընտանիքին թուն անդամ ես, իսկ քո ընտանիքիդ քո հայրը եւ մայրը անդամ չէ։ Գիտեմ հիմա արդեն վելուզեցիք այս բոլորը, քիչ աչք մեզ, որ մեկը զանգեց, չէ՞, բա հայրս մայրս 85 տարեկանը լանի, իրեն մեջտեղ պիտի քեմ գնգանես, հետ պիտի վտամ, չէ՞ սիրեներ, սա քանի որ մեր սովորություններում մեջ ասենք շատ վատ իրավիճակներ եղած է, քո հայրը եւ մայրը շատ լավ 85-95 տարեկան ագրնան ապրել եւ հանքիս կյանք ունենալ, ինչպես որ թուն եւ քո գնգանդ հետ, բայց քո ընտանիքի հարցը իրենց կպատկանի, բացի եթե քո մայրը եւ հայրը իրենց աբական չեն աբահոված եւ գախյալ են քեզ մով, ինչպես որ քիչ աչ մեկը զանգեց ասավ, չէ՞, 50 տարի ծնողքս ինձին այեցավ, արդեն ալիգալ չափազանցություն էր 50 տարի, 21, 27, 28, 30 տարի ազգեցան, բայց 50 տարի, այսին խոսքի արումով սվեցա, բայց շատ չափազանցություն է, եթե ծնող մը քեզի 50 տարի միտնայի, արդեն քեզ մի օգուտ չի գնար ստանան ինքը, բայց զավակը գնա մորը եւ հորը խնամել, բայց իր ընտանիքը իր գինը եւ զավակներն են, մայրը հայրը իր ընտանիքի մեջ քոր չունին, սա գենցաղային իրավիճակ է, թրքական ասկանուններից կուքա, երկու ասկանուն ունենալից կուքա, կամ չիկար, կամ հավատքի հետ կուքա, աղջիկս ամուսինի թրնազանդ եղիր, գիտեք շատ հարսեր կան հիմա, քահանային գսեն, ապեր մեդիգր ինձ, յարը ով հնազանդ պիդլլա, կատագից ձևով կներկայացնեմ ձեզ, վեճ վեճով շատ լուրջ կնար խոսին, լավ բան չէ, եւ այսօր հայկական եկեղեցիի մեջ շատ դեղեր կա, որ քահանան այդ հնազանդ բառը չօգտագործեր, քանի որ աղջիկները իրենք ինչ հնազանդ տեսել է, ինչ որ է, աս բոլորը գնաց ձեզի շատերուտ համար աճապ հետաքրական չլար, շատ շատ ժամանակ ա չի մնաց, ուրեմն դու գաչեք զանգեր, որ ես այստեն մեկ ու կես րոպե ունեմ խոսելու համար, ետ հիշեցնեմ ձեզի, թրքական ասկանունները դրամատրված է մեզի մեր դքիդության պատճառով, քանի որ մեր նախահայրերը չէին գիտեր իրենց ընտանիքի ասկանունները ինչ եղած են, եւ ընդհանրապես եւ որ 1900-ական թվականներում մարդահամարի ժամանակ, եւ որ դղամարդը արդեն բանակի մեջ կծար էր Օսմանյան եւ գինը դունն էր, եւ որ մարդահամարի հիմա ճշգրիտ թվականը չեմ գիտեր երբ է, մի եսեք որ սխալ թվականը սավ, եկան եւ դան դիգինին ասեցին, որ ձեր ասկանունը ինչ է, նայեցեք ոչապ անգիրտ եղած է, գանայք ոչապ դքետ պահած են այդ ժամանակ, ասած է չեմ գիտեր, ասում է ամուսինդ դեկմե թափող եղած է, ուրեմն դուք դեկմե ջան եք, դեկմե ջի եք դուք, կամ դեկմե օղլու եղած եք, եւ հետո մենք ասում ենք, որ մենք աշխարհի ամենակելացիներն ենք, ուրեմն ինչ լավ որ ցեղասպանությունը եղավ, որ այսօր 100 տարի հետ թուն եւ ես կկարողանանք այս նյութերի մասին խոսել, քանի ցեղասպանությունը եթե չլար, կշարունակենք դեկմե տապել, հասկացողներին համար շատ շատ բարի լույսներ, չհասկացողներին համար, որ զայրացակ ինձ մե
շարունակեցեք զայրանալ, քանի օրի մեկը, եւ որ լույսը կպատվի ձեր առջև, եւ այդ իսկապես բարի լույսը գլա, կհասկնաք, որ Ստեփանին ասածները վիրավորական չէին, այլ բարձրապես բարիություն եւ լուսավորում էր։ Բարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, բարի լույս։